Դու օթես, դու խապեպա ես։ Քոչարյանի թիմակիցները վիրավորում են նրան ու հերանում՝ տհաճ դեպքի տեղի ունեցել։ Օրեր առաջ Քոչարյանի հետ տհաճ միջադեպ է տեղի ունեցել։ Իր ուժի շատ ներկայացուցիչներ կանգնել եւ Քոչարյանին ասել են, որ նա խապեպա է, է, իրենց խոստացել էր, որ գալու է իշխանության, սակայն ստ դուրս եկավ եւ իրենք բոլորի հետ վատամար դարձան։ Քոչարյանը ստիպված է եղել արդարանալ, սակայն դա նրան չի օգնել։ Դու Մեսմերտնիկի նման սաղին թշնամի դարձրեցիր։ Հիմա ձերփակալվում են մեր ընկերները, մեր բարեկամները, իշք դու քո ընտանիքը շարունակում ես վայելել ձեր միլիոնները, ասել են նրա թիմի ներկայացուցիչներից մեկը։ Քոչարյանը չի կարողացել ոչինչ խոսել։ Այդ տհաճ միջադեպին շատերն են ներկայ եղել, եւ հետո, երբ դուրս են եկել, ասել են մեկը մյուսին Քոչարյանի մասին։ Օթա, մեզ փուրը տվեց, սրա հետևից գնալ չի կարելի։ Ոշադրավ նոր Մխիթար Զաքարյանը ձերփակալվել է։ Երևան, 12 հուլիսի Armen Press-ը գրում է. Մեղրի համայնքի նախկին ղեկավար Հայաստան դաշինքի ընդրական ցուցակի 17-րդ համար Մխիթար Զաքարյանը ձերփակալվել է։ Ինչպես հայտնում է Armen Press-ը, նրա ապաշտպան Երեմ Սարգսյանը հայտնել է, որ ձերփակալումը արդեն ողոքարկվել է դատարան։ Դեռևս արդեն դատա որ չի մակագրվել։ Զաքարյանին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 308-րդ հոդվաጺ 2-րդ մասով, Պաշտոնեական լիազորությունները Չարաշահելը եւ 314-րդ հոդվաጺ առաջին մասով, Պաշտոնեական կեղծիքը կենտրոնական ընդդերական հանձնաժողովը որոշել է բավարարել Մեղրի համայնքի նախկին ղեկավար Հայաստան-դաշնչի ընդդերական ցուցակի 17-րդ համար Մխիթար Զաքարյանի նկատմամբ Կարիերական հետապնդում հարուցելու եւ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համազայնություն տալու մասին դատախազության միջնորդությունը Մխիթար Զաքարյանը հուլիսի 9-ին հրաժարական է տվել Մեղրիի քաղաքապետի պաշտոնից իր հրաժարականը նա բացատրել է աշխատանքը հունիսի 20-ի արտահերթ խորհրդանական ընդունների արձանքով ձևավորվելիք խորհրդարանում շարունակելու ցանկությամբ։ Mi շատ կարևոր բանի մասին եմ ուզում խոսել Քչերը գիտեն, որ դեկտեմբերին բոլոր գերիները կարող են վերադառձած լինել հայրենիք, բայց արա Այվազյանի ձեռքով տեղի է ունեցել հետևյալը։ Ռոման Բաղդասարյանի սենսացիոն բացահայտումները։ Ռոման Բաղդասարյանն իր աճում գրում է. «Ուզում եմ խոսել մի բանի մասին, որը նույնպես շատ կարևոր է համարում»։ 2020 թվականի վերջ չեղարկվեցին Ռուսաստան-Հայաստան չվերթները, աշխարհը փաստացի կանգեր առրել կորոնավիրուսի համաճարակի պատճառով։ Ոջ բոլորը գիտեն, որ այս վիճակը եւս օկտագործվում էր։ Հակափաշինյանական ուժերի կողմից կառավարությունը մաքսիմալ վնասելու նպատակով շատերդ քիշեք տեսանյութերը, երբ Դամադիեդովը Օթանավակայանում հավաքված մի խումբ ուղևորներ բողոքում են, որ ուզում են վերադառնալ Հայաստան, բայց կառավարությունը իրենց թողել է Անտեր եւ Բախտիխմահաճույքին։ Առաջին իսկ օրվանից ես այնտեղ եի։ Ինչ ապշեցնում է, թե ինչ լավ էր կազմակերպված այդ Ներկայացումը հստակ երևում է, որ դա կոորդինացված սադրանք է կառավարության դեմ։ Հայկական անդիմադիր կուսակցությունները համայնքի ողոց ներկայացուցիչներ, դեսպանը եւ քահանաները ցույց են տալիս, թե օկնում են դժվար իրավիճակում հայտնված մարդկանց, սակայն իրականում լրատվամիջոցներում եւ սոցիալական կայքերում տարածում են mass-ական բողոքի եւ հիստերիայի պատկեր։ Միանշանակեր, որ հենց կեղծ օկնություն ցուցաբերողներն էին այդ սադրանքների հեղինակը եւ իրագործողը։ Գազམ་կերպիչների մեջ էր մի հայկական գազམ་կերպություն, հայկական անդիմադիր կուսակցություն եը մշտապես գացվում է որ այս ամենը շատ ձեռնտու էր Հայաստանի դեսպանատան աշխատակազմին որը 3 տարի շարունակ ուղեկի ա ատում էր Փաշինյանին եւ Խանգարում նրա խմբի աշխատանքներին Տարօրինակ էր, երբ այդ իրավիճակում գտնվողներին օգնելու համար սկսվեց Զանգերի տարապ հասարակ մարդկանցից։ Դեսպանատունը որոշեց ինքնամեկուսացման ուղղել աշխատակիցներին։ Դա արվում էր այն նպատակով, որ Զանգերը մնան անապատասխան, իջք սոցիալական ցանցերում խորացվի հիստերիան եւ հուսալեկությունը, արվում էր ամեն հնարավոր նուանհնարը իշխանությանը վնասելու համար։ Օթանավակայանում հայտնվել էին քրիական խմբեր, ովքեր նկարում եւ տարածում էին տեսանյութեր, աղմկում, բողոքում եւ պահանջում օկնել իրենց վերադառնալ հայրենիք, բայց ան հետանում են եւ չեն ներկայնում օտանավակայան Գազնակերպ Վաստրիչկի համար այս ամենն ուներ իշխանությանը վարկաբեկելու նպատակ, որովսի բարձ դառնա թե ինչպես են աշխատել դեսպանատունն ու ԱԳՆ-ն։ Հիշեցնեմ, ինձ ապշեցրեց, երբ Սպուտնիկը հրաпараկեց ճշմարտությունից շատ հեռու մի տեղեկություն, եւ այդ զառանցանքն իրաջում գրկնեց ԱԳՆ-ի մամուլի խոսնակ Աննան Աղդալյանը։ Այդ դեպքից հետո ես իմ իմեջում գրառում արեցի, որ Աղդալյանը ճիշտ չի վարվում նման ստեղեկատվություն տարածելով։ Աղդալյանը նետվեց պաշտպանվելու, ասելով, որ Նյութն Գերիները 8 ամիս տանջվել են Բաքվում Արայայվազյանի եւ ԱԳՆ ворош աշխատակիցների պատճառով, ովքեր խաբել եւ սխալ տեղեկություններ են դրամադրել Փաշինյանին, դե իհարկե Այվազյանի սիրտը չի ցավի։ Նրա worth-ին չէ գերության մեջ։ Сրանց նմանների պատճառով է որ մեր շատ տղաներ շարունակում են գերի մնալ։ Չնայած դեկտեմբերին արդեն կարող են վերադառնալ հայրենիք։ Ես լիովին հավատում եմ անվտանգության խորհրդի ղեկավար Արմեն Գրիգորյանի հայտարարությանը, ԱԳՆ-յում տիրող անառողջ մտնոլորտի մասին պետք է կրճատել դեսպանատունը եւ հասկանալ ինչպես վարվել նրանց հետ, ովքեր վերացվել են, են երկրի թշնամիների Բավական է փող ծախսել այդ պորտաբույից թալանչիների վրա, ովքեր նստած գեղձկայքերում եւ Telegram-ներում ուղղակի վնասում են Հայաստանի, Հայաստանի դեսպանների աշխատանքը Ռուսաստանում, Հունաստանում, Իսրայելում եւ շատ այլ երկրներում ուղղակի սարսափեցնում է։ Մեր դիմումի շրջանակներում համանդրական դատարանի քննարկման առարկա է ցանկանում դարձնել ընդրական գործընթացում տեղ դե� գտած ազատ եւ հավասար ընտրության իրավունքի սկզբունքերի համակարթային խախտումները, որոնք իրենց նախադեպը չեն ունեցել Հայաստանի հանրապետության ապատմության ընթացքում։ Դրանք երկակի հարված կարող են հասցնել մեր պետականությանը։ Մի կողմից այդ խախտումները ուղակի օպա լեգիտիմացնում են ազգային ժողովը, որի հետևանքով շխտարական առումով վտանգվում է ազգային ժողովի կողմից հետագայում ձևավորվող մարմինների լեգիտիմությունը։ Մյուս կողմից նման խախտումների հանդուրժումը դրանց կողմից չարժականքելը ձևավորելու է դրանց թույլատրելիության պրակտիկա հետագա տարիների համար, վտանգելով Հայաստանի ժողովրդավարական ապագան։ Մեր դիմումը կներկայացնեմ 9 թեզերով։ Ինչու որոշեցի ներկայացնել այն թեզերով, որովհետև պատասխանող կողմը հարցից պատասխանողները երրորդ անձինք պետք է բնականաբար իրենց բացատրություններում բարձրացած արչիվ անդրադարձ կատարեն թերևս բոլոր 4 դիվմատուների բարձրացած հարցերին, իսկ ես կբարձրացնեմ ինը թեզերով, որտիսի այն բaragayum, երբ նրանք համաձայն են, մեր ներկայացրած թեզերին ուղակի համաթակին։ Ուղակի հիշատակեն, թե որ թեզի հետ համաձայն են, եւ իրենց ցորը հեշտացնելու համար կխնդրեմ քարտուղարությանը տրամադրել այն 9 թեզերը, որոնց մասին ես խոսելու եմ։ Եթե կարելի է սա տրեկով։ Շնորհակալություն։ Եվ այսպես թեզ առաջին։ Ֆիզիկական ուժի կամ վարչական ներգործության գիրառման սпарմալիքը Հոկեբանական ահաբեկումն ու նվաստացումը կոպտորեն ոտնահարում են ազատ ընտրության սկզբունքի էությունը։ Այժմ մباحայտեմ թեզի էությունը։ Սահմանադրության 7-րդ հոդվածով, որտեղ արտացոլված են ընդդրական իրավունքի սկզբունքները, հերաշխարված է ազատ ընտրության սկզբունքը։ Ազատ ընտրության սկզբունքը ենթադրում է, որ յուրաքանչյուր անդրող պետք է ազատ լինի կատարելու ինքնուրույն ընտրություն, ելնելով թե՛ գնացողների անձից, իր համակ, համակրանքից կամ հակակրանքից, իր քաղաքական և տնտեսական շահից։ Աստվենետի գեհնազնաժողովի ազատ ընտրության իրավունքը բաղկացած է երկու բաղադրիչից։ Առաջին՝ դա ընտրողի կարիքի ազատ ձևավորումն է։ Եվ երկրորդը՝ ընտրողի կարծիքի ազատ արտահայտումը։ Իդեպ ես վերջում հանձնելու եմ էլեկտրոնային տարբերակը իմ ելույթի, որտեղ յուրաքանչյուր cbindում, եթե ես հողում եմ կատարում որևէ այլ մարմնի ունի տողատակում հողման ճշգրիտ տվյալները, այնպես որ կարելի է իմ ցանկացած ասածը ստուգել։ Հիմա, ինչպես արդեն նշեցի, բախկացած է երկու բաղադրիչից՝ յուրաքանչյուր բաղադրիչի մասին առանձին։ Ընտրողների քաղաք civic ձեռավորելու ազատությունը ենթադրում է, որ ընտրողները չպետք է ենթարկվեն ճնշման, իսկ պետական իշխանությունները պետք է պահպանեն քեզոկություն իրենց ապարտականությունները կատարելիս լինեն анаաչար հնարավորություն տալով ընտրողներին կատարել տեղեկացված ընտրություն առանց any միջամտության։ Իսկ երկրորդ կոմպոնենտը, ընդրուղի կարծիքի ազատ արտահայտումը ենթադրում է, որ ընդրողը պետք է պաշտպանված լինի սպառնալիքներից եւ այնպիսի սահմանափակումներից, որոնք կարող են հանգեցնել ընդրություն չկատարելուն կամ ազդել իր կամ կամքին համապատասխան ընդրություն կատարելու վրա։ Ընդ որում անկախ նրանից այդ սպառնալիքները հնչեցվել են իշխանության ներկայացիչների թե այլ անձանց կողմից, պետության դոզիտիվ պարտականությունն է, կանխարգելել նման խախտումները եւ նախատեսել պատասխանատվության միջոցներ նման դրսեւորումների համար։ Հարցին անդրադարձը կատարվել նաեւ ակադեմիական գրականության մեջ, որոնց մասին ես մանրամասն խոսել եմ այն գրավոր դիմումում, որ ներկայացրել եմ, սակայն գրեթե բոլոր ակադեմիական աշխատություններում կար մի գծով անցնում է մեկ միտք։ Բռնությունը ներառում է ոչ միայն քաղաքական հակառակորդի նկատմամբ ֆիզիկական ուժի կիրառումը կամ դրա սպառնալիքը, այլ նաև ներառում է հոգեբանական ահաբեկում ու նվաստացումը։ Անցնեմ երկրորդ թեզին։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում քաղաքացիական կուսակցության պայմանագրի քաղաքացիական պայմանագիր կուսակյ, կուսակցության ցուցակի առաջին համարը, լինելով միաժամանակ հանրային ճշգրտումը